Մտածում ես բնակարան ձեռք բերելը շատ բարդ է եւ ժամանակատար, արի ցույց տամ, թե ինչպես մի քանի քայլի միջոցով ձեռք բերես բնակարան Արգոյից։ Գնացինք։ Ներս մտնելով մեզ անմիջապես դիմավորում է Սիրուշը։ Չէ, չէ, Սիրուշը, մեր ադմինիստրատիվ աշխատակցուհին, ով ձեր հեռախոսահամարով ստուգում է, թե նախկինում մեր վաճառքի մասնագետներից ում հետ եք զրուցել։ Իսկ եթե դուք մեզ մոտ առաջին անգամ եք, ապա ուղղորդում է տվյալ պահին ազատ մասնագետի մոտ։ Որոշ աշխատակիցներ արդեն պատրաստվում են ամանորին։ Զուգահեռ հիանալով տարբեր նախագծերի մակետներով, մոտենում ենք մասնագետին։ Եթե արդեն ունեք նախընտրելի նախագիծ, ապա կարող եք ծանոթանալ տվյալ նախագծի բոլոր մանրամասներին, հատակագծերին, բնակարանների դիրքին և նորակառույցի մասին ամբողջ տեղեկությանը, ինչպես ինձ մանրակրկիտ և գրագետ ներկայացրեց մասնագետը։ Երբ կկայացնեք ձեր որոշումը և կընտրեք բնակարան, անհրաժեշտ կլինի մոտեցնել անձնագիր և դեպոզիտային գումար։ Հաշված րոպեների ընթացքում ձեզ կմոտեցնեն պայմանագրի ձեր օրինակը, որը պետք է հաստատեք ձեր ստորագրությամբ։ Այս ամենից հետո ձեզ հետ կապ կհաստատի Արգոյի մենեջերը՝ Նաիրան, տեղեկացնելով ձեզ ձեր առաջիկայացի մասին նոտարական գրասենյակ։ Դե իսկ այնտեղ ձեզ կդիմավորի մեր իրավաբաններից Կարենը կամ Վահրամը, միգուցե Արմենը։ Վերջ, դուք արդեն ունեք նոր բնակարան։ Ահա այս մի քանի պարզ և հաջորդական քայլերով կարող եք ձեռք բերել ձեր երազանքի բնակարանը։ Հա, մոռացա ասեմ։ Գրասենյակը բաց է երկուշաբթիից շաբաթ առավոտյան 10-ից մինչև երեկոյան ժամը 7-ը։ Համեցեք։